հավասար խաղ ստացվեց, երկուս թիմն է փորձում էր հաղթել, բայց չկարողացանք օգտագործել եւ ոչ ոքինչ թվում է նորմալ հաշիվը այս հարի համար։ Շատ ուրախ եմ, որ կարողացա 90-րդ հանդիպումը անցկացնել Յուարտուի կազմում, մեծ պատիվ է հասնել այդ ցուցանիշին, եւ կփորձեմ ամեն ինչ անել, որ շարունակեմ եւ ավելի լավ հանդեսքամ թիմի կազմում։ Այս պայդրությամբ լավ եմ զգում ինձ, ճիշտ է լավագույն մարզավճակից դեռ չեմ հասել, բայց ամեն ինչ կանեմ, որպեսզի հասնեմ այդ